Եթե դու այստեղ ես, ուրեմն ամենայն հավանականությամբ որոշել ես, որ YouTube-ում ալիք ես ունենալու, իսկ դա արդեն շատ լավ է։ Իսկ եթե դեռ չգիտես, թե ինչու է լավ, ապա գնա մեկ դաս հետ ու դիտիր հայկի վիդեոն։ Չմոռանաս նաև բաժանորդագրվել ու սեղմել զանգակի կոճակը ոչ մի հետաքրքիր դաս բաց չթողնելու համար։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապվեցել լսարանդ։ Դեո առանց լավ ձայնի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանդ։ Իսկ հիմա արի հասկանանք, թե ինչից սկսել ու ինչ անել մինչև ալիք բացելը։ Նախ մտածիր ու ինքդ քեզ համար որոշիր, թե ինչն է, որ այնքան շատ ես սիրում, որ դրանով ոչ միայն պատրաստ ես զբաղվել, այլև ուզում ես այդ մասին պատմել աշխարհին։ Գուցե լավ կիթառ ես նվագում։ Այնքան է սիրում մասնագիտությունդ, որ պատրաստ ես դրա մասին պատմել նաև մյուսներին։ Hello world! Շատ ծրագրավորողներ հենց այս երկու բառերից էլ սկսել են իրենց կարիերան։ Գիտես հետաքրքիր լայֆհակեր։ Heyo, ես Շուշանն եմ եւ այս վիդեոն ձեզ հետ կկիսվեմ iPhone-ի 15 լայֆհակերով։ Սիրում ես կիսվել քո առօրյայով։ Ողջույն։ Ամեն ճիշտ բարի լույս, որովհետեւ ես նոր եմ զարթնել, ոնց տեսնում եք։ Նկատում ես հետաքրքիր մարդկանց ու պատմություններ, որոնք ուզում ես պատմել մյուսներին, էլ կամ սիրում ես բարձրաձայնել խնդիրներ։ 35 տարի աշխատել եմ դպրոց ու միշտ կապ ունեցել եմ երեխեքի հետ։ Թե ինչպես գտնել թեմաներ, քեզ կպատմի Հայկը հաջորդ վիդեոյում, բայց նախ շատ կարևոր է հասկանալ ու ինքդ քեզ համար սահմանել նպատակ։ Ինչու ես բացում քո YouTube ալիքը։ Գուցե ուզում ես հայտնի դառնալ։ Շատ գումար վաստակել։ Oh my god. A pink Tesla, a pink Lamborghini, a Bentley and a McLaren. Կամ էլ փոխել աշխարհն ու իրականացնել մարդկանց երազանքները։ Hello. Behind us is the world famous Amazon River. Նպատակ սահմանելը շատ կարևոր է, քանի որ այն քեզ ոչ միայն կօգնի մոտիվացնել, այլև թույլ կտա ավելի լավ պատկերացնել ու հասկանալ ալիքի ձևաչափն ու վիդեոների տողությունը։ Նպատակը սահմանելուց բացի կարևոր է նաև պատկերացնել ու հասկանալ, թե ով է լինելու քո լսարանը, ովքեր են դիտելու քո վիդեոները։ Փորձիր պատկերացնել, ինչ տարիքի ու հետաքրքրությունների տեր մարդկանց է հետաքրքրելու քո ալիքը։ Այսինքն՝ ուղղակի մի պատկերացրու, նկարիր նրան, նկարիր այն մարդուն, որը ըստ քեզ դիտում է քո վիդեոն։ Անուն տուր նրան գրիր, թե ինչ նախասիրություններ ու հետաքրքրություններ ունի։ Սա քեզ կօգնի շատ լավ հասկանալ նրան ու գոնե մոտավորապես պատկերացնել, թե ինչ կոնտենտ արժե ստեղծել։ Որոշիր նաև, թե ինչպիսին է լինելու քո ալիքի ձևավորումը։ Ինչ տեքստեր ու լուսանկարներ ես օգտագործելու, ինչ նիքնեյմ ես ընտրելու եւ առհասարակ ո՞րն է լինելու քո կերպարի առանձնահատկությունը։ Մանրուքներ թվացող այս կետերն իրականում շատ կարևոր են, դրանք կազմում են քո անձնական բրենդ ու թույլ են տալիս, որ հիշելի դառնաս։ Այս թեմայով ավելի մանրամասն վիդեոն կգտնես այս մեկի նկարագրություններում։ Բրենդինգի, նպատակի, ձևաչափի եւ հաջողության պատմությունների համար շատ դիտիր YouTube, դա քեզ շատ կօգնի։ Իհարկե կարևոր է նաև մինչև ալիք բացելը որոշել, թե ինչ տեխնիկայով ես նկարահանելու վիդեոներդ։ YouTube-ը սիրում է որակով վիդեոներ ու իհարկե ցանկալի կլինի, եթե ունենաս լավ տեխնիկա, սակայն եթե չունես, միշտ հիշիր, որ կարող ես սկսել սովորական հեռախոսով։ Իսկ ամենավերջում քեզ փոքրիկ առաջադրանք՝ վերցրու թուղթ եւ դրա վրա նկարիր այն մարդուն, որն ըստ քեզ դիտելու է քո վիդեոները։ Գրի առ նրա նախասիրություններն ու հետաքրքրությունները, քանի որ ինչպես արդեն ասացի, դա հետագայում քեզ շատ կօգնի։ Այսքանը կհանդիպենք։